Մահը սև հակած գերանդին ձեռքին, մոտեցավ մի օր մի ծեր դարբնի, դարբինը նայեց վախով մի ներքին, չիմացավ ձեռքի չակուճն ուր տնի, բայց մահը դիմեց նրան խնդրանքով, գերանդին սրիր, շատ է քորացել, դիմեց շատ հանգիստ, նույնիսկ հարգանքով, փաստորեն կյանքից շատ չէր հեռացել, հասկացավ մահը, որ շատ վախեցրեց, նստեց անկյունում, գլխարկը հանեց, նայեց դարբնին, խոր հոգոց հանեց, ու հոգնած ձայնով նա այսպես խոսեց. դրախտի ճամփան ծածկվեց փշերով, առանց գերանդի անցնել չի լինի, մեծ ցավ եմ զգում հինը հիշելով, ուրիշ էր մահը եղբայր նախկինում, առաջ ուրիշ էր, ուրախ էր կյանքը, սիրուն ժպտերես աղջիկ էի ես, սարսափ չէր բերում մարդկանց իմ այցը, ես հետո դարձա այսպես սևերես, և սպիտակ էր իմ հագուստը մաքուր, և գլխարկ չուներ զգեստս նախորդ, դրախտ էի հաճախ ուղեկցում մարդուն, դժոխքը չուներ այսքան հաճախորդ, բայց հետո մարդիկ փոխեցին կյանքը, շատ դաժանացան, իրար մորթեցին, դե բնական է, փոխվեց և մահը, դժոխքի ճամփան հաճախ բռնեցինք, ես էլ ծերացա այդ ամենի հետ, հակած սև զգեստ լացեցի թաքում, սևը ծածկում է արյան ամեն հետք, գլխարկ դրեցի, որ ծածկեմ արցունք, դրախտի ճամփան ծածկվեց փշերով, առանց գերանդի անցնել չի լինում, մեծ ցավ եմ զգում հինը հիշելով, ուրիշ էր մահը եղբայր նախկինում, Հայգազ Քոթանջյան